Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Ալիևը ոչ միայն սպառնում է, այլև նախապատրաստում է Լեռնային Ղարաբաղի հայերի ցեղասպանություն, արձագանքելով Ադրբեջանի նախագահի նախորդին Շուշիում ունեցած սպառնալից ելույթին, այսօր հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Ըստ վարչապետի, Ալիևը փորձում է հիմքեր ստեղծել Լաչինի միջանցքը փակելու և Արցախի հայերին շրջափակելու համար։ 44-օրյա պատերազմում հաղթանակի օրվա արթիվ իր ելույթում Ալիևը 2 օր առաջ սպառնացել էր Հայաստանին, պնդելով, թե Երևանը միջանցք տրամադրելու պարտավորություն է ստանձնել, որը չի կատարում։ Փաշինյանը այսօր կրկին պնդել է նոյեմբերի 9-ի հայտարարությունը, Հայաստանի տարածքով միջանցք չի նախատեսում։ Շուշանը Երևանի իշխալından Շուշիում Ադրբեջանի նախագահի հայտարարություններից 2 օր անց Հայաստանի վարչապետն արձագանքեց ու տխրահրճակ որակեց դրանք։ Այսօր կառավարության նիստում Փաշինյանը Ալիևին մեղադրեց պայմանավորվածությունները չկատարելու մեջ։ Ալիևը մեղադրել պահանջներ էր ներկայացրել Հայաստանին ու իր խոսքերը համեմել սպառնալից հայտարարություններով։ Տխրահրճակ այդ ելույթով Ադրբեջանի ղեկավարությունը կոպտորեն խախտել է ընդամենը օրեր առաջ Սույն թվականի հոկտեմբերի 31-ին Սոչիում ընդունված Երակոմ հայտարարությամբ արձանագրված գրավոր պայմանավորվածությունը ուժի կիրառումից և ուժի կիրառման սպառնալիքից ձեռնպահ մնալու մասին։ Ապա Փաշինյանը հերթով թվարկեց, թե Ադրբեջանը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության որ կետերը չի կատարել։ Նա հիշեցրեց, որ 44-օրյա պատերազմից հետո 2020-ի դեկտեմբերին Ադրբեջանը ապօրինի է օկուպացրել Արցախի Խցաբերդ և հին թաղեր բնակավայրերը, և նմանօրինակ օպերացիան կրկնել է նաև 2022-ի մարտին օկուպացնելով ռուս խաղաղապահների վերահսկողության տակ գտնվող տարածքը։ Եվ հիմա Ադրբեջանի նախագահը հպարտությամբ դա անվանում է օպերացիա փառուխ։ Շարունակեց նոյեմբերի 9-ի փաստաթղթի խախտում է նաև Ալիևի պնդումը, թե Լեռնային Ղարաբաղ միավոր գոյություն չունի, այն դեպքում, երբ միայն հայտարարության տեքստում 4 անգամ հիշատակվում է Լեռնային Ղարաբաղը։ Ադրբեջանը մինչև օրս քայլեր չի ձեռնարկել նաև Լեռնային Ղարաբաղի հայության ներկայացուցիչների հետ միջազգային հանրության համար տեսանելի երկխոսություն սկսելու ուղղությամբ, ինչի վերաբերյալ պարտավորություն է ստանձնել միջազգային մի շարք հարթակներում։ Փաշինյանը վստահ է, Ադրբեջանը նախապատրաստում է Լեռնային Ղարաբաղի հայության ցեղասպանություն։ Այս և նմանատիպ մի շարք գործողություններ ու հայտարարություններ ակնհայտ են դարձնում, որ Ալիևը ոչ միայն սպառնում է, այլև արդեն նախապատրաստում է Լեռնային Ղարաբաղի հայության ցեղասպանություն։ Փաշինյանը առանձնակի ուշադրություն հրավիրեց Ալիևի ռուս խաղապաների մասին հայտարարությունների վրա։ Վերջին ելույթի մեջ Ալիևը ասել էր, ռուս խաղապաները ժամանակավոր են տեղակայված Արցախում։ Փաշինյանը այս հայտարարությունը ևս Երակոմ փաստաթղթերի խախտում որակեց։ Կարդաց նոյեմբերի 9-ի փաստաթղթի 4-րդ կետը, որտեղ ասվում է, մեջբերում եմ, խաղաղապանները տեղակայվում են հնգամյա ժամկետով, հերթական հնգամյա ժամկետների ինքնաբերաբար երկարացումով։ Փաշինյանը սակայն չընդերցեց իր ստորագրած փաստաթղթի շարունակությունը, որտեղ կա, եթե, մեջբերում եմ, եթե կողմերից որևէ մեկը ժամկետի ավարտից 6 ամիս առաջ չհայտարարի սույն դրույթի կիրառումը դադարեցնելու մտադրության մասին։ Կրկնում եմ, ինքնաբերաբար երկարացումով։ Սա ըստ էության նշանակում է, որ խաղապահները Լեռնային Ղարաբաղում տեղակայված են անժամկետ, քանի դեռ հասցեագրված չեն Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հետ կապված բոլոր հարցերը և փարատված չեն Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգային բոլոր մտահոգությունները։ Փաշինյանը կարծում է, որ Ալիևը մանիպուլատիվ զուգահեռներ անցկացնելով Լաչինի և այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի միջև հող է նախապատրաստում Արցախը Հայաստանի հետ կապող միակ Լաչինի միջանցքը փակելու համար։ Ադրբեջանի նախագահը փորձում է հիմքեր ստեղծել, մտածածին հիմքեր, Հայաստանի կողմից իբր իր պարտավորությունները չկատարելու պատրվակով Լաչինի միջանցքը փակելու, Լեռնային Ղարաբաղի հայությանը շրջափակելու և նրան ցեղասպանության ու հայրենազրկման ենթարկելու համար։
Մինչդեռ Ադրբեջանի զուգահեռները անթույլատրելի են նոյեմբերին փաստաթղթում միայն մեկ միջանցքի մասին է խոսվում, և դա Լաչինն է։ Իսկ փաստաթղթի 9-րդ կետապա շրջափակման մասին է, ոչ թե Զանգեզուրի միջանցքի, նկատեց վարչապետը։ Համեմատեց այս կետերն ու պնդեց, Հայաստանը կատարել է իր բոլոր պարտավորությունները։ Անուղակի պատասխանեց նաև ընդդիմադիր շրջանակներից հնչող մեղադրանքներին, թե հնարավոր է բացի գրավոր փաստաթղթերից կան նաև այլ պայմանավորվածություններ, որոնց մասին հանրությունը տեղյակ չէ։ Մեր սուվերեն տարածքի նկատմամբ հսկողության և մեր սուվերեն որևէ գործառույթի օտարման մասին խոսք չկա և չի կարող լինել։ Խոսքը պայմանավորվածությունների կատարման նկատմամբ վերահսկողություն իրականացնելու մասին է։ Ընդ որում, պայմանավորվածություն ասելով պետք է նկատի ունենալ հայտարարությունը, որովհետև որևէ այլ պայմանավորվածություն բնականաբար չի կարող լինել։ Եվ միայն սա կարող է անել Ռուսաստանի Դաշնության, անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ ծառայությունը։ Փաշինյանը տեղեկացրեց նաև, որ նոր, ինչպես նաև պայուսային առաջարկներ ունեն Ադրբեջանին, առանց մանրամասնելու, որոնք են դրանք։ Փաշինյան, Ալիև հերակա ասուժ հակադարձումների ֆոնին պաշտպանության նախարարությունն այսօր հաղորդեց, որ արևելյան հատվածում տեղակայված մարտական դիրքում հակառակորդի կրակոցից շարքային զինծառայող է վիրավորվել, վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Բաքուն կրակելու մասին տեղեկությունը հերքում է, կրակոցների մասին նաև երեք էր հաղորդվել։ Սեպտեմբերի 13-ի մարտերի հետևանքով 16 անհետ կորած կա, այսօր հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, առանց ներողություն, նրանց մարմինները ըստ վարչապետի գտնվում են ադրբեջանական տիրապետության ներքո հայտնված տարածքներում։ Ադրբեջանը ձգձգում է նրանց վերադարձը Հայաստան։ Մինչ այս հոկտեմբերի վերջին Ադրբեջանը հայկական կողմին փոխանցել էր 10 զինծառայողի մարմին, բոլորն արդեն նույնականացվել և հուղարկավորվել են։ Երկու շաբաթ առաջ Բաքուն 10 զինծառայողի մարմիններ փոխանցել հայկական կողմին։ ԴՆԹ փորձաքննություններն ավարտվել են, բոլոր մարմինները նույնականացվել ու հուղարկավորվել, տեղեկացնում են առողջապահության նախարարությունից։ Սերժ Ղազարյանի որդին վերին շորժայի դիրքերում է եղել։ Սեպտեմբերի 13-ի մարտերից հետո հայրը շուրջ 2 ամիս որոնում էր նրան, թակում տարբեր գերատեսչությունների դռներ։ Սերժային հուղարկավորեցին հենց 20-ամյակի օրը։ Ադրբեջանը մինչև այժմ 143 զինծառայողի մարմին է փոխանցել։ Սեպտեմբերյան 2-րդ մարտերից հետո դեռևս անհետ կորած է 16 հոգի, 15 զինծառայող և 1 քաղաքացիական, անց հստակեցնում են քնչական կոմիտեից։ Այս մասին նաև վարչապետ Փաշինյանը խոսեց գործադիրի նիստում։ Այդ տղաների մարմինները գտնվում են ադրբեջանական տիրապետության ներքո հայտնված տարածքներում, ու Ադրբեջանը բոլոր հնարավոր մեթոդներով, մտածածին պատրվակներով ձգձգում է նրանց վերադարձը Հայաստան։ 16 ընտանիքներում ծանր սպասում է և տեղեկության անպտուղ փնտրտուք։ Հա, ինչ անեմ, ուրիշ բան կարամ անեմ։ Արամ Թորոսյանի որդին Վահեն դեռ չկա, մնացել է ներքին հանդի ձորակում։ Ասած մենակ մեր լուրն է նա, որ այդ տարածքից ոչ մի բան չեն անել։ Պատերազմական վերջին գործողություններից հետո հայ զինծառայողների մարմիններ են մնացել վերին շորժայի Ջերմուկի ներքին հանդի սարերում։ Ադրբեջանական կողմը մինչև այժմ թույլ չի տալիս որոնողական աշխատանք սկսել, կոնե զինվորների մասունքները հասցնել ծնողներին։ Հայաստանի Հանրապետության համար սա նույնքան հրաապտապ և ցավոտ խնդիր է։ Վարչապետի կարծիքով Ադրբեջանն անհետ կորածների հարցը մանր սակարկությունների առարկա է դարձնում։ 44-օրյա պատերազմից հետո հայկական կողմն Ադրբեջանին է վերադարձրել առաջին պատերազմի անհետ կորածների 130 մարմիններ, փոխանցել 7 շրջանների ականապատ դաշտերի քարտեզները։ Ադրբեջանը սա նույնպես դարձրեց ոչ թե փողվստահության մթնոլորտի ձևավորման, այլ ագրեսիվության ու թշնամանքի ծավալման առարկա։ Պաշտոնական Բաքվին ուղված մեղադրանքներին զուգահեռ Հայաստանում անհետ կորած զոհված զինծառայողների ընտանիքներում հարցադրումներ են հնչում ուղված Հայաստանի իշխանություններին, զինված ուժերի պատասխանատուներին։ Բոլորից են հավաքել, բոլոր զորքից հավաքել են այս բանը բիլետները։ Ինչու են հավաքել, որովհետև դեր որ պետք է պատրաստվեն, մենք երեխին տանջամայանեն, իրանախորոք պատրաստել են, երեխին իրասերից եկալ են։
Ժամկետային Աբրահամ Սարգսյանի ծնողները որդու ծառայակիցներից են լսել, մարտական գործողություններից մեկ շաբաթ առաջ բոլոր զինգրքույկները հավաքել էին, ինչու հարցնում են։ Աբրահամը Ջերմուկի հատվածում էր վիրավորում ստացել, նրան միջդիրքային տարածքի ծինակիցները դուրս չէին բերել, մարմինն ադրբեջանական կողմի փոխանցած 10 մարմինների մեջ էր, միակը, որ ճանաչվեց առանց ԴՆԹ փորձաքննության, դաջվածքներով։ Հայրը չի մոռանում որդուն վայքից որպես պատիժ էին Ջերմուկ ուղարկել, որն էլ մահվան հասցե դարձավ։ Այդ իրան սպաներից մեկը ինձ ասեց, ես իրան դի ղեկեն դաժան չաստ, շատ դաժան ասեց իրա այդ քայլի համար, ու այդ սպան իրա խոսքի տերն եղավ, ինքը արեց այն, որ այսօր իմ տունը քանդվավ։ Այսօր ես այդ սպայի ինչ աշխով մենք պետք է նայենք։ Ծնողներն ուզում են, որ պատասխան տան բոլորը իրենց որդուն պատժիչ զորամաս ուղարկող սպաներից մինչև այն պայմանագրայինները, որ վիրավորին թողեցին դաշտում ու իրենք անվնաս զորամաս հասան։ Պաշտոնական տվյալով սեպտեմբերյան երկօրյա մարտերի ընթացքում 211 հոգի զոհվեց, նրանցից առնվազն 11-ը սպանվեց ադրբեջանական գերության մեջ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը դարձյալ հայտարարում է, որ հայ-թուրքական հարաբերությունները կապված են Երևանի և Բաքվի հարաբերությունների կարգավորման հետ։ Տարիներ շարունակ Թուրքիան Ղարաբաղյան հակամարտությունն էր օգտագործում որպես նախապայման, այժմ Էրդողանն ըստ էության նոր պայման է առաջադրում։ Պաշտոնական Անկարան Վերստին հայտարարում է, Երևանի հետ հաշտեցումը կախված է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացից։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը սակայն պնդում է, այդ ուղղությամբ Հայաստանը բավարար քայլեր չի ձեռնարկում։ Երևանի քայլերը Բաքվի նկատմամբ դրական կանդրադառնան նաև մեր քայլերի վրա։ Այսօր հայտարարել է Թուրքիա առաջնորդը, որ ամիսներ առաջ վստահեցնում էր, թե Անկարան պատրաստ է Երևանի հետ հարաբերությունները կարգավորել առանց նախապայմանների։ Էրդողանի կարծիքով սակայն գործընթացին խոչընդոտում են նաև արտերկրում ապրող հայերը։ Հայկական սփյուռքը թե Ֆրանսիայում, թե Միացյալ Նահանգներում դեմ են հանդես գալիս երկխոսությանը, ինչը բացասական ազդեցություն է թողնում գործընթացի վրա։ Ներկա պահին մենք Երևանից բավարար քայլեր չենք տեսնում Անկարայի և Բաքվի հետ հարաբերությունների կարգավորման հարցում։ Թուրքիայի նախագահը պնդել է, թե Փաշինյանի կառավարությունը կարող է նվազեցնել սփյուռքի բացասական քայլերը։ Էրդողանի խոսքերով ինքն այդ մասին խոսել է Հայաստանի վարչապետի հետ Պրահայում տեղի ունեցած հանդիպմանը։ Ես նրան հստակ հասկացնել եմ տվել Անկարայի դիրքորոշումը Թուրքիայի և Ադրբեջանի հետ Հայաստանի երկխոսության փոխկապակցվածության վերաբերյալ։ Երևանից գործուն քայլեր ենք ակնկալում, ներկապային ես չեմ կարող ասել, որ որևէ մակարդակի կարգավորման ենք հասել։ Միայն Հայաստանը կարող է իրավիճակը փոխել դրական ուղղությամբ և նվազագույնի հասցնել սփյուռքի բացասական քայլերը։ Պրահայում Հայաստանի և Թուրքիայի առաջնորդների վերջին 13 տարվա ընթացքում առաջին հանդիպումից հետո պաշտոնական Երևանը հաղորդեց, թե կողմերը քննարկել են կարգավորման ուղղությամբ հետագա հնարավոր քայլերը։ Հանդիպմանը հաջորդած ասուլիսին էլ Ռեջեփ Էրդողանը հայտնեց, թե որոշ պահանջներ են ներկայացվել հատուկ ներկայացուցիչներին և արտգործնախարարներին, հանձնարարվել է քայլեր ձեռնարկել կարգավորման ուղղությամբ, մանրամասներ կողմերը չեն հայտնել։ Այսօր ձորագրողների հետ զրույցում հայ-թուրքական գործընթացի մասին խոսելիս Թուրքիայի նախագահը չի թվարկել Հայաստանին ուղված Բաքվի պահանջները։ Թուրք պաշտոնյաները սակայն բազմից են հայտարարել, եթե Երևանը ուզում է հարաբերություններ հաստատել Անկարայի հետ, ապա պետք է Ադրբեջանի հետ սահմանները ճշգրտի, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքն իրականացնի և խաղաղության պայմանագիր ստորագրի Ադրբեջանի հետ։ Անկարան սակայն երբեք չի խոսում Բաքվի ստանձնած պարտավորությունների, այդ թվում հայ գերիների, որոնք մինչ օրս մնում են ադրբեջանական բանտերում, Հայաստանի ինքնիշխան տարածքներից ադրբեջանական զորքի դուրսբերման մասին, որոնք Բաքուն օկուպացրել է սեպտեմբերյան հարձակման ընթացքում։ Երևանն ու Անկարան երկողմ հարաբերությունների կարգավորման գործընթաց են սկսել 44-օրյա պատերազմից հետո։ Երկու երկրների հատուկ բանագնացների բազմաթիվ հանդիպումների արդյունքում մինչ օրս ամենամեծ ձեռքբերումը եղել է օթային հաղորդակցության վերականգնումը և համաձայնությունը սահմանը բացել երրորդ երկրների քաղաքացիների առջև սկսել ուղիղ օթային բեռնափոխադրումները, սակայն այդ համաձայնություններն իրագործելու պայմանները դեռ չեն հստակեցվել։ Մինչ օրս ոչ Երևանը, ոչ Անկարան չեն հայտնում, թե երբ կսկսեն իրագործել այդ պայմանավորվածությունները։ Իրաքի մարզի Պեմզաշեն գյուղում 3 տեղի ունեցած դաժան սպանությունը դեռևս չի բացահայտվել։ Երեք հայտնի դարձավ, որ Պեմզաշենի տներից մեկում հայտնաբերվել են 31-ամյա կնոջ և նրա երկու
12 և 8-ամյա երեխաների դիերը կապ կպած ձեռքերով և կրծքավանդակի ու որովայնի շրջանում կտրած ծակած վիրավորումների հետքերով։ Դատախազությունը հայտնում է, որ կատարվում են անհրաժեշտ միջոցառումները, դեպքի հանգամանքները, հանցանքը կատարած անձի կամ անձանց ինքնությունը պարզելու ուղղությամբ, հորդորելով չտարածել չճշտված տեղեկություններ, կասկածյալների կամ ձերբակալվածների մասին տեղեկություններ առայժմ չկան։ Մոսկվան 3 հայտարարեց Խերսոնից զորքերի դուրսբերման մասին, հիմնավորելով, թե մարտավարական առումով ավելի ձեռնտու է թողնել քաղաքը, որը ռուսները օկուպացրել էին պատերազմի սկզբում, իսկ վերջերս հանրաքվեի միջոցով հայտարարել Ռուսաստանի մաս։ Կիևը, սակայն, չի շտապում հավատալ այս հայտարարություններին, նշելով, որ դեռ նշաններ չի տեսնում, որ Ռուսաստանը առանց կռվի լքելու է Խերսոնը։ Այսօր ուկրաինական զորքերը գրավել են Խերսոնի շրջանի ևս մեկ ավան, համացանցում հայտնվել է Կալինովսկայա ավանում Ուկրաինայի դրոշի բարձրացման տեսանյութը։ Սելո Կալինովսկա։ Դավայ։ Քիչ առաջ էլ հայտնի դարձավ, որ այսօր ուկրաինացիները նաև ազատագրել են Նիկոլայևի մարզի Սնեգիրովկա քաղաքը։ Միաժամանակ ռուսական զորքերը սկսել են խրամատներ փորել բռնակցված Ղրիմի հյուսիսային հատվածում, լրատվամիջոցները հրապարակում են համապատասխան արբանյակային լուսանկարներ, նոր ամրություններ են հայտնվել մասնավորապես Ղրիմի և Խերսոնի շրջանի Ջանկոե անցագետի և Արմյանսկ քաղաքի մոտ։ Գորդ Խերսոն և прилегающие населённые пункты не могут полноценно снабжаться и функционировать. Չորեքշաբթի օրը Ուկրաինայում ռուսական խմբավորման հրամանատար գեներալ Սերգեյ Սուրավիկինը արձանագրելով Դնեպրի աչափին գտնվող զորքերի մատակարարման դժվարությունները առաջարկել է Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուին ռուսական ստորաբաժանումները ձախապ տեղափոխել։ Սա նշանակում է այս պատերազմի ժամանակ ռուսների կողմից գրաված միակ մարզկենտրոն Խերսոնի հանձնում։ Շոյգուին համաձայնել է այս առաջարկին և հրամայել սկսել բանակի դուրսբերումը։ Սերգեյ Վլադիմիրովիչ, սոգլասեն с вашими выводами и предложениями. Ուկրաինայի նախագահը 3 գիշերվա երուղերձում ընդգծել է, թե ռուսների այս որոշումը ուկրաինական բանակի հաջողությունների արդյունք է։ Ніхто ні звідки просто так не йде, якщо не відчуває сили. Ворог не робить нам подарунків. Ոչ ոք հենց այնպես ոչ մի տեղ չի գնում, ճշնամին բարի կամքի ժեստեր չի անում։ Մենք պայքարում ենք այդ ամենի համար։ Մենք առաջ ենք գնում շատ զգույշ, առանց էմոցիաների, առանց զգացմունքների, առանց անտեղի ռիսկի։ Մեր ամբողջ հողն ազատագրելու եւ կորուստները նվազագույնի հասցնելու շահերից ելնելով։ Միևնույն ժամանակ Զելենսկին հորդորել է Մոսկվային զերծ մնալ Կախովկա հիդրոէլեկտրակայանի ջրամբարը պայթեցնելու փորձերից, նման ռիսկի մասին տևական ժամանակ է խոսում են թե Ուկրաինայում, թե Արևմուտքում։ Մոսկվան իր հերթին Խերսոնի բնակչության հարկադիր տարհանման գործընթաց սկսելիս ասում էր, թե ուկրաինական կողմն է պատրաստվում պայթեցնել հիդրոկայանի ջրամբարը։ Я хочу зараз ще раз і окремо. Եվ հիմա ես ուզում եմ եւս մեկ անգամ զգուշացնել բոլորին Մոսկվայում, ովքեր համապատասխան որոշումներ են կայացնում։ Կախովկա հեկը պայթեցնելու եւ մեր տարածքը հեղեղելու ու Զապորոժիայի ատոմականը ջրազրկելու ձեր ցանկացած փորձ կնշանակի ամբողջ աշխարհին պատերազմ հայտարարել։ Մտածեք, թե ինչ կլինի ձեզ հետ այդ ժամանակ։ Ուկրաինայի իշխանությունները նահանջը սկսելու Շոյգուի հրամանագրից հետո հայտարարեցին, թե ինչ են կարծում, որ ռուսները կթողնեն Խերսոն քաղաքն առանց մարտերի։ Պատերազմի ուսումնասիրման Վաշինգտոնի ինստիտուտի փորձագետների կարծիքով ռուս հրամանատարները որոշ ուժեր կթողնեն Խերսոնում եւ կփորձեն դանդաղեցնել ուկրաինական հարձակումը, որպեսզի աջակցեն կանոնավոր նահանջին։ Միացյալ Նահանգների նախագահ Ջոզեֆ Բայդենը հայտարարում է, որ դեմ չեր լինի մասնակցել 2024 թվականի նախագահական ընտրություններին։ Սպիտակ տան 80-ամյա ղեկավարի խոսքով, սակայն ինքը վերջնական որոշում դեռ չի կայացրել և պետք է խորհրդակցի ընտանիքի հետ։ Մինչ այդ Միացյալ Նահանգներում շարունակվում է 3-7 օրը կայացած միջանկյալ ընտրությունների ընթացքում տրված քվեների հաշվարկը։ Պոլիտիկո հանդեսի տվյալներով այսօր առավոտյան Սենատում դեմոկրատները և հանրապետականները հավասար թվով 48-ական տեղ ունեին։ Չի բացառվում, որ Սենատում մեծամասնության ճակատագիրը որոշվի միայն հաջորդ ամիս Ջորջիայում անցկացվելիք երկրորդ փուլից հետո, որ կայանալու է դեկտեմբերի 6-ին։ Ներկայացուցիչների տանն առավելությունը հանրապետականներին է, սակայն Դոնալդ Թրամփի կուսակիցներն առայժմ բացարձակ մեծամասնություն կազմելու համար բավարար թվով քվեներ չունեն։ Ամերիկյան աղբյուրների փոխանցմամբ այս պահին ներկայացուցիչների տանը հանրապետական կուսակցությունը 207 տեղ ունի, իսկ դեմոկրատական կուսակցությունը 184։
Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, նորություններին հետևեք ազատություն.am կայքում և սոցիալական ցանցերի մեր էջերում, իսկ լրատվական հաջորդ թողարկումը եթերում կլինի ժամը 18:00-ին։